Մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կես բառից։ Լրատվական ռադիո FM 106.5 Դու ունես ավանդ բանկում ապագայի լավագույն ֆինանսական ակնկալիքով։ Վարկ ես վերցրել բնակարան կամ ավտոմեքենա գնելու համար։ Իսկ ինչ գիտես դու բանկերի ու ֆինանսական շուկայի մասին։ Լրատվական ռադիոն եւ բանկային կարիերայի զարգացման կենտրոնը ներկայացնում է Բանկային գաղտնիք, քո խորհրդատուն ֆինանսական աշխարհում։ 5-7, 14-20, ուրբաթ 9-35։ Լրատվական ռադիո եթերում աշխատանքն է սկսում բանկային գաղտնիքը։ Ողջույն, տաղավարում են հաղորդման հեղինակը, բանկային կարիերայի զարգացման կենտրոնի և Մալխասյան Կոնսալտինգ խորհրդատվական ընկերության հիմնադիր Արման Մալխասյանը և ես Սաթեն Միքայելյանը։ Ողջույն, պարոն Մալխասյան։ Ողջույն։ Նախորդ հաղորդման նշեցինք, որ Մալխասյան Կոնսալտինգը արդեն 5 տարեկան է, մենք գործունեության անդրադարձանք խոսեցինք, հիմա նախ ինչպես նշեցիք 5-ամյակը, պարոն Մալխասյան։ Բնականաբար 5-ամյակը դա այսպես ասած խորհրդանշական կլոր տարեդարձ է, որը որ չնշել մենք չենք կարող, բայց այս անգամ մենք կապված մի քանի որոշ հարցերի հետ փորձեցինք նշել փոքր այսպես շրջանակում ընկերների, աշխատակիցների եւ հարազատների այսպես ասած, բայց մենք նախատեսել ենք այս մեր 5-ամյակը նշել բարձրագույն իմաստով ոչ թե 7-7 գիշեր, այլ 1 տարի ընդհանուր 1 տարի ժամանակահատվածով, այսինքն պարբերաբար մեր Facebook page-ին հետևողները կնկատեն, թե ինչ միջոցառումներ են անցկացվելու մեր կողմից կապված մեր 5-ամյակի կապակցությամբ, ինչին կարող են նաև մասնակից լինել բոլոր ցանկացողները, ես այսպես ես բոլորին հրավիրում եմ, եւ շատ կարևոր այն հանգամանքն էր, որ այդ փոքր շրջանակը մենք որոշեցինք անել, որպեսզի, քանի որ 5-ամյակը դա այն աշխատանքի արդյունքի արդեն ամփոփելու, հա, ոնց որ ասած արդեն կայացած համարվելու տարիքներ, եւ մենք որոշեցինք, որ պետքա այսպես ասած նեղ շրջանակներում մի հատ հասկանանք մենք ինչ արեցինք ունենք եւ ինչի հասանք, այսպես ասենք, եւ առաջ գնալու մեր ծրագրերն էլ, որպեսզի մտածենք, մտահղացնենք նոր առաջարկներով եւ ստեղծված նոր իրավիճակում արդեն կարանալու մեր հասարակության համար պիտանի նոր ծրագրերով հանդես գանք։ Եվ հենց այս էր պատճառը, որ մենք որոշեցինք, որ նեղ ասած շրջանակում նշենք, բայց հասարակական այսպես ասած հնչեղություն ունեցող ծրագրեր ենք իրականացնելու այս տարվա ընթացքում, եւ մենք համոզված ենք, որ այդ մեր 5-ամյակի միջոցառումները, որոնք որ կանցկացվեն նաեւ այսպես ասած բաց դռների ֆորմատի մեջ, նրանք բոլորն են կարող են մասնակցել եւ ներկա գտնվել, ինչու՞ չէ նաեւ մեզ շնորհավորել մեր 5-ամյակի կապակցությամբ։ Այն տարբերակն է, այն դեպքն է, երբ ոչ միայն հոբելյարն է նվեր ստանում, այլ նաև նվերը մատուցում, հա, մենք նախորդ անգամ շատ թեթև առադարձանք, որ նվերներ եք նախապատրաստել ձեր հոբելյանի կապակցությամբ, բայց չենք մանրամասնել, հիմա խնդրեմ, ինչեր սպասեն ձեր վաղեմի եւ նոր ընկերները։ Ուրեմն, գործընկերները։ Ինչպես եւ հարիր է մեր 5 տարիների աշխատանքի ապացուցված ոչ որ ասած ֆորմատով, մենք նախատեսել ենք իհարկե նվերներ նաև մեր նոր անկերների, որոնք որ մեզ նոր են միանալու, կամ այն հին անկերների, որոնք որ մեզ արդեն ճանաչել են մեկ անգամ, ասենք մասնակցելով տարբեր ծրագրերին, եւ նվերներ ունենք նաեւ պատրաստած մեր հասարակության համար, եւ ես ուզում եմ անպայման շեշտել եւ հատուկ ուշադրություն թող դարձնել մեր ռադիո լսողները, որ այդ նվերները չեն լինելու մի անգամյա, այլ նրանց տևողությունը բավականին երկար լինելու, ունենք նվեր, որը որ մենք մեր հայ ազգին բանկերի հետ կապված հարցեր ունեցող մարդկանց, այսպես ասենք, հա, դա 1 տարվա ընթացքում ենք շարունակաբար 1 տարի տալու ենք այդ հնարավորությունը։ Ես բացեմ հիմա բակագծերը, որպեսզի արդեն ժողովրդին հասկանալի լինի, թե ինչի մասին է խոսքը։ Նախ ես կուզենամ անդրադառնալ մեր հասարակության համար պիտանի նվերին։ Մենք նախ, ինչպես ես նախորդ հաղորդման էի անդրադարձել եւ խոստացել էի, որ մենք ունենալու ենք բաց դռների օրը, այսպես պայմանական անուն դնենք, եւ բաց դռների օրը յուրաքանչյուր ամսվա 3-րդ շաբաթ օրը լինելու է հանդիպում ցանկացած մարդու հետ, ով հարցեր ունի, ով ինչ թեկուզ առաջարկություններ կամ բողոքներ ունի կամ հարցեր ունի, որոնք կապված են թե բանկային խորհրդատվության հետ եւ թե ընդհանուր մեր գործունեության, թե իրենց հետ կրող ցանկացած հարցով նրանք կարող են դիմել։ Դրա համար ընդհանրեն անհրաժեշտ է լինելու, որպեսզի ցանկացողները զանգահարեն մեր հեռախոսահամարներով, գրանցվեն, որ քանի որ հասկանում ենք, որ հոսքը բավականին մեծ է լինելու եւ անհնարին կլինի մեկ օրում այդ հոսքը այսպես կառավարել եւ ընդունել ճանապարհել, դրա համար մենք խնդրում ենք, որպեսզի զանգարեն մեզ մեր հեռախոսահամարներով,
հեռախոսահամարները հետևյալն են 54 39 28 քաղաքային հեռախոսահամար և 077 15 37 37 բջջային հեռախոսահամարով գրանցվեն յուրաքանչյուր փաստորեն ամսվա շաբաթ 3-րդ շաբաթ օրը։ Դա լինելու է սկսած մայիսից արդեն, հա, դրանց կարող են շտապել և գրանցվեն, և սա լինելու է բացարձակապես անվճար, և ցանկացած հարցով ինչով որ մեր մասնագետները կարողանան օգտակար լինեն, ընդհանուր մինչև իրավաբանական խորը խորհրդատվություն նույնպես լինելու է, այնպես որ սա մեր կարծիքով առիթա, որպեսզի յուրաքանչյուր մարդ, ով որ ունի թեկուզ կասկած, թեկուզ ունի մեկ հարց, որը անպատասխան մնացել կապված բանկային գործունեության, այսպես ասենք, բանկերի գործունեության հետ կապված, մենք մեծ սիրով կլսենք և կպատասխանենք այդ հարցին։ Եվ սա ուզում եմ շեշտեմ, որ դա լինելու է մեկ տարվա ընթացքում, յուրաքանչյուր մեր 5 տարին, մենք 5-րդ տարին անցկացնում ենք մեր հասարակության հետ, յուրաքանչյուր ամսվա վերջին 3-րդ շաբաթտորը, մատուցելով անվճար խորհրդատվություն, այնպես որ մենք սիրով կսպասենք մեր մոտ գրանցվողներին, այսպես ասենք։ Դա առաջին նվերը, որը որ մենք պատրաստել ենք մեր 5-ամյակի կապակցությամբ, 2-րդ նվերը արդեն վերաբերվում է բնականաբար այն ուսանողներին, դիմորդներին, այն աշխատակիցներին, բանկերի, ինչու՞ չէ, որոնք որ ցանկանում են իրենց գիտելիքները խորացնել բանկային ոլորտում, ուրեմն բոլորի համար հայտնի է որ եւ գաղտնիք չէ, որ բանկերը որ ընդունում են աշխատանքի կամ բանկում աշխատելու ընթացքում, այնպես է լինում որ մարդկանց անհրաժեշտ է լինում ոչ միայն բանկային գիտելիքները, այլ նաեւ օտար լեզվի իմացություն կամ կան մարդիկ, որոնք որ ունենալով բանկային գիտելիքներ, ունենալով օտար լեզվի, ասենք անգլերենի գիտելիքներ, բայց չունեն, ասենք բիզնես անգլերենի, ասենք այսպես ունեն բիզնես անգլերեն սովորելու կարիք։ Մենք այս նվերը մատուցում ենք նույնպես մեզ դիմորդներին, մայիսի 1-ից սկսած յուրաքանչյուր անձ, ով դիմելու է մեզ մոտ բանկային գործ, բանկային հաշվապահություն դասընթացի, այսինքն ընդհանուր զարգացման այսպես ծրագրերի, որոնք որ նախատեսված են հիմնականում ընդունվել ցանկացողներին, եւ ինչու՞ չէ նաեւ աշխատողների համար, նոր սկսնակների համար, նրանք ստանալու են նվեր 3 ամսյա բիզնես անգլերեն դասընթացը, բացարձակապես անվճար, նրանք մասնակցել են մեր դասընթացին։ Ես կուզենայի շեշտել, որպեսզի մարդկանց համար հասկանալի լինի, դա ինչ նվեր է, ուրեմն բիզնես ինգլիշ դասընթացը մեզ մոտ 3 ամսյա դասընթացի արժեքն է 75,000 դրամ, եւ հասարան մասնակցելով մեր 2 դասընթացին նրանք ստանալու են 75,000 դրամանոց, այսպես ասած նվեր կամ զեր կամ չգիտեմ ոնց կուզեն, ոնց կուզեն թող մեկնաբանեն արդեն։ Ինչպես խանութներն են ասում, գնի 2-ը, 1-ը ստացիր անվճար, հա։ Մոտավորապես կարճ ասած դա է։ Ուղղակի եթե խանութներում գնում ես 2 կոշիկ, ստանում ես 3-րդ զույգ կոշիկ, ասա լրիվ ուրիշ բան։ Այստեղ ուղղակի տարբերությունը կարող ենք որ մենք այո, 2 դասընթացով ստանում ենք, տալիս ենք 1 այլ լրիվ որակապես լրիվ եւ ոլորտի առումով էլ տարբեր դասընթաց։ Սա է կարող։ Բիզնես անգլերենը կարծում նեղ մասնագիտական որակավորում է, որը ձեր նշած ոլորտի աշխատակիցներին բնականաբար անհրաժեշտ է, այսինքն բազային անգլերենը լրիվ այլ է։ Այո, իհարկե։ Մոտով այստեղ մենք շեշտը դնում ենք բանկային անգլերենի վրա, բիզնես ինգլիշի դասընթացի ընթացքում, այսինքն հենց բնականաբար ոնց որ մեր բոլոր ծրագրերն են, սա նույնպես մշակված այնպես, որ մարդիկ մեզ դիմելով, մեզ հետ աշխատելով, մեզ մոտ սովորելով, նրանք ստանան այն գիտելիքը, որը իրենց անհրաժեշտ է, ոչ թե այն ինչը որ մենք ուզում ենք մատուցենք, հա, ինչը շատ մեր տարբեր կենտրոնների դեպքերում մենք տեսնում, ծրագիրը կազմում են ելնելով ինչ-որ այսպես ասած ստանդարտներից, որոնք գծված են իրենց կողմից։ Իսկ մենք առաջարկում ենք այն, ինչ որ անհրաժեշտ է լինելու իրենց, եւ սա բավականին մեծ հաջողություն ունի, ասեմ ունենք այնպես հաճախորդներ շատ, որոնք որ հենց աշխատանքի մեջ լինելով հանդերձ գալիս են մասնակցում են այդ դասընթացների, տարբեր ոլորտներում աշխատելով, կարևորը սա է։ Շուկայի պահանջի։ Այս շուկայի պահանջի եւ ամենակարևորը ինչն է, որ դե բնականաբար մեզ հիմնականում մեր հաճախորդ մեջ ֆինանսաբանկային ոլորտի աշխատողներն են, բայց ուզում ասեմ պարտադիր չէ այս բանկեր լինեն, այլ նաև կան վարկային կազմակերպությունից եւ այլն։ Ուզում ասեմ մի խոսքով այդ իմաստով։ Եվս մեկ անգամ հիշեցրեք հեռախոսահամարը, որով պետք է զանգարեն ու գրանցվեն խորհրդատվության համար, անվճար խորհրդատվության համար։ Անվճար խորհրդատվությունը, որը տեղի ունելու յուրաքանչյուր ամսվա 3-րդ շաբաթ օրը, գրանցվելու համար անհրաժեշտ է լինելու զանգարել 54 39 28 հեռախոսահամարով քաղաքային եւ բջջային 077 15 37 37 հեռախոսահամարով։ Այսօր սպասում ենք մեր բոլոր ուսանողներին եւ հասարակության ներկայացուցիչներին, ովքեր ունեն ինչ որ հարցեր։
Լրատվական ռադիոյի եթերում շարունակվում է Բանկային գաղտնիքը, տաղավարում են Արման Մալխասյանը եւ ես Սաթեն Միքայելյանը։ Եվ այսպես Մալխասյան Consulting խորհրդատվական ընկերության 5-ամյակի կապակցությամբ նվերներ են շռայլում ընկերությունը։ Եվ ամենակարևորը, այդ նվերները չեն դադարում, նվերները ոնց որ ասացինք մեր հաղորդման առաջին կեսում շարունակական եւ 1 տարի մենք նշել ենք մեր 5-ամյակը։ 7 թոր 7 գիշեր տարբերակն է հայկական հինավանդական։ Ուղղակի հիմա ավելի հեշտ է 365-365-ի։ Դու շատ ավելի շատ։ Եվ այսպես հաղորդման առաջին հատվածին ասացինք, որ ամենաճար խորհրդատվություն է տրամադրել ու ծննդյան կապակցության Մալխասյան Consulting-ը խորհրդատվական ընկերությունը, բայց նաև բնականաբար մեր մշտական ու ակտիվ ռադիոլսողները անպակաս չեն մնա նվերներից, այսպես ասած, ու նվերներ բնականաբար սրանք նյութական նվերներ չեն, ինչպես արդեն հասկացաք։ Ինչպես ես հասկանում եմ, դու կարող ես զուշակես այն մտքերը, որոնք որ ես պետք է արտահայտեի, ինձանից երկար ես ապրելու, չեմ կարող ասել բարեբախտաբար թե ցավոք սրտի, բայց իջևից ես ուրախ եմ, որ դու ձեզ երկար կապրես, եւ ուզում եմ ասել, որ հենց նախատեսվում էր երկրորդ կեսին հաղորդման, ես իմ անակնկալս մատուցեի եւ ասեի, որ Մալխասյան Consulting-ը ես հարամեցի անակնկալը, այսպես ասած, առաջ ընկա։ Իհարկե ռադիոլսողներին ես կարող եմ ասել, որ Սաթենը չգիտեր ու ինքը տենց խանգարեց իմ այսպես անակնկալին, բայց ասեմ, որ անակնկալը կարող եմ նրանով, որ մենք չենք ուզում ան մասն թողնել, այսինքն հերու պահել մեր ռադիոլսողներին կամ մշտական ռադիոլսողներին, եւ ստանդարտ այսպես ասած նվերներից բացի մենք ուզում ենք մեր ռադիոլսողների մեջ անցկացնելով այսպես ասած եւ հետաքրքրաշարժական, այսպես ասենք, օգտակար մրցույթ, սահմանել եւս մրցանակներ մեր հենց ռադիոլսողների համար։ Ուրեմն մենք ուզում ենք մեր ռադիոլսողները, որ ակտիվ մասնակցեն մեր հաղորդումների եւ ակտիվ մասնակցություն ցուցաբերելու արդյունքում նրանք կստանան մեր կազմակերպության կողմից իր 5-ամյակի ստեղծման 5-ամյակի կապակցությամբ նվերներ, որոնք կլինեն տարբեր, այսպես ասած, տարբեր նվեր, տարբեր տեսքով նվերներ են լինելու կատեգորիաների բաժանված, ուրեմն կախված նրանից, թե հաղթողը ինչի կարիք ունենալու, ինչի կարիքա ունենալու։ Մենք առաջարկում ենք, որպեսզի յուրաքանչյուր ամսվա վերջին հաղորդմանը մենք ամփոփենք մեր տվյալ ամսվա ռադիոլսողների երկու նոմինացիա, այսպես ասած, լավագույն հետաքրքիր հեռախոսազանգ, այսինքն հարց իր համապատասխանաբար թեմայով հետաքրքիր ընտրված, եւ իհարկե լավագույն առաջարկ, եթե մեր ռադիոլսողները ունեն, ես ընդունում եմ, որ մեր ռադիո հաղորդումը ինքը լինելով թեկուս սիրված շատերի կողմից ունի իր որոշակի, այսպես ասած, ձևափոխումների կարիքը, որոնք որ մարդիկ գտնում են ըստ իրենց։ Մենք մեծ սիրով կլսենք իրենց առաջարկները եւ կփորձենք անել ամենը, որպեսզի մեր ռադիո հաղորդումը վերածվի ամենասիրված հաղորդումներից մեկին։ Ինչպես մեր ռադիո եթերում ենք հաճախ ասում, մեզ կարևոր է ձեր կարծիքը, այնպես որ մեր մշտական ու կնդիրներ, որոնք շատ-շատ են, անկախ այս նման հայտարարությունից միշտ զանգում են ու զրուցում են եթերից դուրս մեր ռադիոլսողների հետ։ Հեռախոսը համարը երևի շատ երեք հիշում 060 44 12 73, սպասում ենք այս հաղորդմանը Բանկային գաղտնիքին վերաբերող հարցերի, առաջարկների, հետո ամսական արդեն ամփոփումը կգնա, իսկ նվերը, ինչպես հասկացանք, անհատական կմշակվի Մալխասյան Consulting-ի կողմից, կախված եւ մեր ռադիոլսողի տարիքից եւ զբաղվածությունից եւ հետաքրքրություններից, որովհետեւ հիմա ցենց չենք ուզում, այսպես ենք, հայավարի նվիրենք մի նվեր, որը որ հետո չեն իմանում ինչ անեն, ասենք ու մտանեն նվեր տան հետագայով, դրա համար ըստ անհրաժեշտության թող լինի ռեալ անհրաժեշտ եւ պետական նվերներ, որոնք որ մենք պատրաստենք տրամադրել մեր ակտիվ ռադիոլսողներին, մեր հավատարիմ ընկերներին ռադիոլսողներին։ Ես ուզում եմ նաեւ մի բան խնդրել, որ ռադիոլսողները բացարձակապես այդ կոմպլեքսներից իրենց, հա, այսպես ասած, հաղթարան իրենց կոմպլեքսները, եւ եթե մեր ռադիոլսողները շատ դեպքերում զանգարում են եւ չեն ուզում, որ իրենց, չգիտեմ ինչի, հարցը հնչեցվի եթերում եւ մենք ստիպված ենք լինում այսպես լուր ձևով, հա, ներկայացնել հարցը առանց նշելու տվյալ մարդու անուն, ազգանունը եւ այլն, ապա ես խնդրում եմ, որ մեր ռադիոսխնայ այդ կոմպլեքսներից դուրս գան եւ կարողանանք մենք այդ հարցերը հնչեցնենք, քանի որ այդ լավագույն հարցը, որը որ պետքա մենք որոշենք, եւ լավագույն առաջարկը, որը որ մենք պետք է որոշենք յուրաքանչյուր ամսվա վերջին հաղորդման շրջանակներում, թող լինի massայական, որպեսզի մեր բոլոր ռադիոսխնները ունկնդրեն այդ հարցը եւ այդ առաջարկները, որոնք որ մեր ռադիոլսողները հղելու են մեզ։ Անակնկալաշատ այս եթերը շարունակենք հետեւյալի մասին խոսելով, պարոն Մալխասյան, մեր նախորդ հաղորդմանը փակագծերը չբացեցիք, բայց ասացիք, որ դարձյալ ինչ-որ բանկային համակարգում փոփոխություններ ձեր մասնիկը մտցնելու ինչ-որ հետաքրիր գաղափար ունեք, ինչ փոփոխություններ եք նախատեսում, ինչի մասին էր խոսքը։ Այսօր ստիպված եք բացել փակագծերը։ Ես պատրաստ եմ, արդեն պատրաստ ենք մենք բացել փակագծերը, որովհետեւ նախորդ հաղորդմանը չենք ուզում բացել փակագծերը, պարոն Մալխասյան,
որ այն ծրագիրը, որը որ մենք մշակել ենք, այն նախագիծը, որը որ մենք ուզում ենք իրականացնել Հայաստանի Հանրապետությունում, դա դեռևս քննարկված չէ շատ առևտրային բանկերի հետ, որն էլ որ մենք ուզում ենք վերջնական կարծիքները լսելուց հետո հասկանային գիտակցենք, որքանով է դա անհրաժեշտ եւ լավ նախագիծ ինքը իրենից ներկայացնում։ Եվ մենք ունեցանք արդեն մեր այդ քննարկումները տարբեր բանկերի հետ, առևտրային բանկերի հետ եւ միանշանակ միաձայն ստացանք դրական արձագանք այդ ծրագիրը իրականացնելու համար, ինչն էլ ես ուզում եմ արդեն ներկայացնեմ, մենք մշակում ենք մի այսպես ասած ստանդարտ ձևաչափ, որը որ լինելու է հետեւելը՝ յուրաքանչյուր մարդ, որը որ ցանկությունը հայտնելու Հայաստանի բանկերում աշխատելու, ունենալու է այսպես ասենք սերտիֆիկատ, սերտիֆիկատ, որը որ հավաստելու է, որ տվյալ անձնավորությունը հանձնելով քննություն, ստանալով այդ սերտիֆիկատը, ստացել է գիտելիքներ կոնկրետ ոլորտում, կոնկրետ բանկային ոլորտում, կոնկրետ ճյուղային, այսպես ասենք, հա, ասենք որոշակի գիտելիքների մակարդակի ապահովված։ Այսինքն սրանով մենք ինչ ենք ուզում անենք, նախ եւ առաջ, որ յուրաքանչյուր մարդ հասկանա, որ ինքը մինչեւ բանկի մասին ինֆորմացիա չունենա, ինքը չի կարողանալու ընդունվի բանկ աշխատանքի։ Սա արդեն քննարկվել է բանկերի հետ, բոլորը ողջունել են։ Հիմա մենք աշխատում ենք այդ թեմաների շուրջ, որոնք որ ներառված են այդ սերտիֆիկատը, այդ քննությունը հանձնելու հարցաշարերում, հա, սերտիֆիկատը ունեցող յուրաքանչյուր մարդ ունենալու է արդեն, իսկ դա արդեն ես փոխանցում եմ մեր բանկերի բոլոր առևտրային բանկերի, ում հետ որ մենք քննարկում ենք ունեցել HR պատասխանատուների խոսքը, որ նրանք ունենալու են փոքր առավելություն, այսինքն ոչ թե ուզում ասա որ իդեալական չէ իրենք վերջնական ընդունվելու աշխատանքի, այլ այն որ արդեն այդ HR պատասխանատուները արդեն հիմա գիտեն, թե մարդը որքանով է ընդհանուր բանկային գործի վերաբերել տեղեկացված եւ ինչ գիտելիքներ ունի։ Սա շատ կարեւոր է նրանով, որ մենք նախ այս հարցում վերացնում ենք Հայաստանի բանկային համակարգում, փորձում ենք վերացնել իմ կողմից անվանը կոչված կնոպկա սխմողների երևույթը, այսինքն այն մարդիկ, որոնք որ չեն պատկերացնում բանկը իրենից ինչա ներկայացնում, ուղղակի գիտեն ծրագրով աշխատելու կոճակները սխմելու հաջորդականություն, նրանք չաշխատեն բանկերում կամ գոնե կատարելագործեն իրենց, գոնե բանկային ոլորտում լինեն այն մարդիկ, ովքեր հասկանում են։ Եվ այս ծրագիրը ինքը լինելու է մշակված բնականաբար բանկերի հետ քննարկելու արդյունքում, մենք հիմա աշխատանքները բանկերի հետ առևտրային վերջացնում ենք, այս շաբաթվա մեջ մենք ավարտենք այդ քննարկումները, մի շաբաթ նախատեսվում է արդեն քննարկումներ կենտրոնական բանկի հետ, կենտրոնական բանկից հետո մենք քննարկումներ ունենալու ենք իհարկե բանկերի ավարտության հետ, անպայման ուզում ենք որ ինքը որպես շահագրգիռ կողմ նույնպես ընդգրկված լինի այս նախագծի մեջ, եւ այսպես պատկան մարմինների հետ քննարկելուց հետո ծրագիրը կազմված ներկայացվելու է բանկերի միություն, ենք մենք դիմելու, որպեսզի ներկայացնենք այնտեղ պրեզենտացիան անենք եւ բանկերի հետ արդեն վերջնական իդեալական տեսքի բերենք այդ նախագիծը, ինչը ես համոզված եմ որ բոլորի համար լավ է լինելու, այսինքն անհրաժեշտ է եւ բանկերին եւ բանկ դիմորդների համար, եւ այստեղ ամենակարևորն այն է որ որոշ բանկեր եղան, որոնք ասում են որ նման գիտելիքներ, ասենք ինչ պարտադիր է, ասենք օրինակ այս մարդու համար կամ այս պաշտոնը զբաղեցնող կամ այն պաշտոնը զբաղեցնող, բայց մենք կարողացանք ուղղակիորեն բացատրել որ եթե մարդուց դու պահանջում ես ավել գիտելիքներ, դու երբեք չգրես դա այդ գիտելիքը, երբ կարող է նա նրան պետքական լինի եւ օգտակար լինի, խոս գնաց որ ասենք սպասարկող անձնակազմին, ասենք օրինակի համար իմանալ բանկային ՀԿԲ կողմից սահմանված նոր հիմնական տնտեսական նորմատիվները, դա ինչքանով անհրաժեշտ կամ անհրաժեշտ չի։ Ես ինքս իմ փորձով եմ ասում որ լինելով բանկերից մեկում սպասարկող, դե ես շուտ բան եմ պատմում, մեր հաճախորդներից մեկը ինձ այնքան հարց է տվել, որ ընդհանուր միջև եկա որ վճարահաշվարկային համակարգերի ծրագրերի տարբերությունը ինձանից պահանջում, բայց ի ուրախություն ինձ ես գիտեի այդ հարցերի պատասխանը, կարողացա նորմալ պատասխանել եւ այդ մարդը բավականին բավարարված եւ այսպես ասած անկան ոգևորված շնորհակալություն հայտնեց սպասարկման համար եւ գնաց։ Եվ մենք ուզում ենք որ դա եւս լինի եւ լինի դա բոլոր բանկերում եւ բոլոր սպասարկողներում, այնպես որ գիտելիքը ավելնոր չի լինում, իրա իմ խոսքն է որ ես միշտ մեր ուսանողներին ասում, գիտելիքը ուղղակի լինում է այս պահին պետական կամ ոչ այս պահին, բայց հաստատ լինելու է կյանքումի էտապ, փուլ, որտեղ դու չգիտես երբ դա անհրաժեշտ կլինի։ Դա էլ կարողացանք ներկայացնել այդ հակառակը խոսող բանկերի HR-ներին, որոնք որ ընդունեցին երևիտը։ Ճիշտ եմ հասկանում, որ փաստորեն բանկային գործը դարձում է նեղ մասնագիտություն, այսինքն տնտեսագետի հաշվապահի կամ ֆինանսիստի գիտելիքները դեռևս չեն բավարարի բանկում աշխատելու համար, նեղ մասնագիտացում է դառնում։ Այո, ուղղակի մենք քանի որ ունենք խնդիր այսօր այն առումով, որ բուհերը ավարտած ուսանողների ոչ բոլորի գիտելիքներն են բավարարում, որպեսզի բանկում աշխատանք գտնել, բանկերի բաժները չբավարարելու առումով, մենք ուղղակի բերենք մի հատ ստանդարտի, որը անուն կդնենք անպայման, եւ արդեն իսկ նախատեսված են կան որոշ տարբերակներ այդ սերտիֆիկատի։ Սերտիֆիկատը ընդհանրապես հնարավորություն է տալու յուրաքանչյուր բանկի կամ յուրաքանչյուր դիմորդի, երկուսին էլ, հա, նրանք ունենան մինիմալ գիտելիքներ, որոնք որ անհրաժեշտ են հենց բանկում աշխատելու համար։ Օրինակի համար, եթե տնտեսագետ է, տնտեսագետը ունենալով ընդհանուր տնտեսագիտական գիտելիքներ, դեռևս չի նշանակում որ բանկի լավ աշխատողը եւ կարող է սպասարկման ոլորտում աշխատելով, օրինակ
կարող է պատասխանել այն հարցերի, որոնք որ հենց նեղ բանկային են։ Հիանալի գաղափար է, ես հաջողություն եմ մաղթում ծրագրին, պարոն Մալխասյան, եթերաժամը սպառվեց, այսքանը, հանդիպում ենք հաջորդ շաբաթ նույն օրը նույն ժամին։ Շնորհակալություն Սաթեն, ես կուզենայի մեկ խոսք ավելացնել, միայն որ այս ամենին հասնելու միակ մեզ այսպես ասած ոգևորող և դրթող հանգամանքը եղել է այն, որ մենք ունեցել ենք մեզ հասկացող, մեզ օգնության ձեռք մեկնող լավ ընկերներ, դրանք են և ռադիոլսողների մեջ կան, և ես ուզում շնորհակալ առիթից օգտվելու շնորհակալություն հայտնել բոլոր նրանցից, ովքեր որ աջակցել են մեզ այս 5 տարիների ընթացքում։ Շատ լավ, այսքանը։